Օմար Խայամի մի քանի ռուբայա։ Մարդուս, ասում են, մտքի շող է հարկավոր, կամ ծագումով բարձր ծնող է հարկավոր։ Այսօր այդպես է մեզ պատող շրջապատը, որ բոլորը ոչինչ լոկ փող է հարկավոր։ Թե չես խմում, մի էլ ծաղրիր խմողներին, դադար տուր այդ քոսուտ ու փութ խրատներին, գլուխ տարար հորդորելով, որ չխմեմ, քո բյուրավոր մեղքերի մոտ ինչ է գինին։ Մարդիկ, որոնք կյանքում հլու ապրեցին, մինչև կյանքի վերջը թշվար մնացին, մահին անվերջ թշվար, թշվար ասելով, ստրկության ճամփով անցան գնացին։ Ցավին սովորիր և ապրիր անվախ, փառքով մի գերվիր և եղիր անկախ, մի նայր քեզանից բարձրին, մի տանջվիր, այլ նայր ցածրին, որ ապրես ուրախ։ Աշխարհից ինչ որ ուտում ես խմում, քո մասն է արդար, եթե դու այն ձեռք բերելու համար մղել ես պայքար, բոլոր մնացածն այլ արժեք ունի, զգյուշ, որ չնչին գնով չծախես թանկարժեք կյանքդ ուրիշի համար։ Ոմանք տատանման մեջ են հավատի կրոնի մասին, ոմանք փնտրում են, թե ինչն է ուղիղն, ինչ կասկածելին, մեկ էլ դարանից հանկարծ դուրս եկած մունետի կին ասաց, հեյ անտեղյակներ, ոչ այս է, ոչ այն ճշմարիտ տուղին։ Մի պահանջիր կյանքի շատ բան, ապրիր ուրախ անկսկից, անկախ եղիր ժամանակի բարիքից ու չարիքից, թող քո ձեռին լինեն գինին ու սիրոնի վարձերը, թե չէ շուտով այս մի քանի օրն էլ կերթա մեր ձեռքից։ Դրախտում ասում են, փերի հոր նանուշ է, կասեն դրախտից խաղի ջուր նանուշ է, առ այս կանխիկն ապարեկից ձեռ քաշիր, հրվից է, որ թմբուկի ձեն նանուշ է։ Աշխարհի մատյանի սկիզբ վանկը սեր է, մեռածիս օր ներքող մաղթանքը սեր է, ով դու անտեղյակ սիրո աշխարհից, իմացիր այս անխախտ, որ կյանքը սեր է։ Մինչև մի բան ձեռք ձեռքի չտանք, չենք անի ցնծության վիշտը ոտնատակ, վեր կենանք ու խնդանք մինչև լուսաբաց, լույս դեռ շատ կբացի, մենք պառկած անկյանք։ Մի նայիր մարդու դու ճարտարությամբ, այլ նայիր նրա հավատարմության, տված խոստումը եթե կատարեց, քո իմացածից մեծ անպայման։ Աշխարհ եկա, բայց իմ գալուց այս աշխարհին ինչ օգուտ, անփառունակ իմ գնալուց այս աշխարհից ինչ օգուտ, ու ոչ ոքինչ չլսեցի խելքը գլխին պատասխան, թե իմ գալուց ու գնալուց այս աշխարհին ինչ օգուտ։ Անցած օրը ետ կանչելդ իզուր ջանք ես սիրելիս, վաղվա մասին անջերտ լոկ պատրանք ես սիրելիս, այս վարկյան այն մի կորցրու առանց գինի, առանց սեր, քեզ մնացած բաժին կյանքի կիներ թանք ես սիրելիս։